Meil on aega küsida kaks küsimust ja esimese Հիմա մենք ժամանակ ունենք հարց ու պատասխանի համար։ Երկու հարցի ժամանակ ունենք։ Առաջին հարցը էստոնական լրատվամիջոցից։ Հետևյալն է իմ հարցը, ուղղված է պարոն Փաշինյանին։ Տարիներ առաջ մարդիկ փողոց էին դուրս եկել Երևանում։ Հեղափոխություն, որը ձեզ իշխանության բերեց։ Ես նույնպես այդ ժամանակ այնտեղ էի, փողոցում էի։ Մենք իրականում հակիրճ հանդիպեցինք և հարցազրույց անցկացրեցինք։ Այսօր իրավիճակը այնպիսին է, որ Լեռնային Ղարաբաղը այլևս Հայաստանի վերահսկողության ներքո չէ, բայց դուք շարունակում եք մնալ վարչապետ, դա տպավորիչ է։ Միևնույն ժամանակ դուք, երբ որ շփվում եք Մոսկվայի հետ, այլևս ստիպված չեք զգուշավոր լինել ձեր բառերի ընտրության մեջ։ Դուք պատրաստ եք միանգամայն դուրս գաք Ռուսաստանի ազդեցության գոտուց և ինչպես եք տեսնում ապագայում ձեր հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես միջազգային հարաբերություններում, ցանկացած հարաբերություններում և դիվանագիտության մեջ միշտ ճիշտ է ընտրել բառերը, որովհետև ցանկացած հարաբերություն կփչանա, եթե բառերի ընտրության մեջ ուշադիր չլինենք։ Եվ ինչ վերաբերվում է մեր հարաբերություններին Ռուսաստանի Դաշնության հետ, մեր հարաբերությունները կրում են, հիմնվում են և պիտի հիմնվեն փոխադարձ հետաքրքրությունների վրա, և մենք, եթե տեղյակ եք, որդեգրել ենք բալանսավորված և բալանսավորման արտաքին քաղաքականություն, ինչը նշանակում է, որ մենք մեր արտաքին քաղաքականությունը չենք պատկերացնում և չենք կառուցում մի ուղղությամբ, և մենք փորձում ենք գտնել և կառուցել ճիշտ բալանսներ մեր արտաքին քաղաքականության մեջ, և դրա արտահայտություններից մեկը նաև Հայաստանի Հանրապետությունում վերջերս ընդունված օրենքներ Հայաստանի Հանրապետության Եվրամիությանը անդամակցելու գործընթացի մեկնարկը տալու վերաբերյալ։ Եվ ես ուզում եմ ասել, որ նաև վարչապետի հետ քննարկումների ժամանակ ես ընդգծեցի, որ այդ օրենքը մենք դիտարկում ենք նաև որպես լրացուցիչ խթան մեր ժողովրդավարական բարեփոխումների համար, որովհետև մենք այսպես թե այնպես ժողովրդավարական բարեփոխումների քաղաքականություն ենք վարում, ոչ թե քաղաքականություն, այդ ռազմավարություն, և շատ կարևոր է, որ այդ ռազմավարության մեջ մենք ունենանք լրացուցիչ խթաններ, և այդ օրենքը այդ լրացուցիչ խթաններից մեկն է։ Բայց մյուս կողմից ես ուզում եմ շատ հստակ լինել, որովհետև երբեմն նաև Հայաստանում արվում են մեկնաբանություններ, որոնք ճիշտ չեն արտահայտում իմ կարծիքով իրականությունը։ Մենք ամենևին էլ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները լարելու, խզելու, փչացնելու մտադրություն չունենք։ Մենք ուզում ենք, ինչպես և տրամաբանական է, ունենալ լավ հարաբերություններ միջազգային բոլոր գործընկերների հետ։ Ավելին, մենք ուզում ենք ունենալ, կարգավորել մեր հարաբերությունները մեր տարածաշրջանի երկրների հետ։ Մենք ուզում ենք հարաբերությունները կարգավորել Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, մենք ուզում ենք ավելի լավացնել հարաբերությունները մեր մյուս հարևանների հետ, Վրաստանի հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, և իհարկե մենք ուզում ենք խորացնել մեր հարաբերությունները Եվրամիության հետ։ Եթե մենք տեսնենք, թե վերջին տարիներին ինչ զարգացումներ են եղել Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում, գուցե թե որոշ ժամանակ առաջ դա թվար և գնահատվեր անիրատեսական և անհնար։ Այսօր Հայաստանում Եվրամիության դիտորդական, քաղաքացիական դիտորդական առաքելություն կա, և ես շնորհակալ եմ Եվրամիությանը և նաև շնորհակալ եմ Էստոնիային այդ որոշումը, այդ որոշմանը աջակցելու համար։ Հիմա մենք վիզաների ազատականացման բանակցություններ ենք սկսել, որը հույս ունենք տրամաբանական ժամկետներում կհանգի տրամաբանական ավարտի։ Նախորդ տարի Եվրամիությունը որոշում կայացրեց Հայաստանին ներառել Եվրոպական խաղաղության գործիքի աջակցություն տրամադրել գործիքի շրջանակներում, ինչը կարծում եմ ևս շատ կարևոր որոշում է, իհարկե շոշափելի իմաստով, առարկայական կամ նյութական իմաստով այդ որոշումը բավականին սիմվոլիկ է, բայց ունի ահռելի քաղաքական նշանակություն, եւ սա նաեւ մեր բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականության կարևոր արդյունքներից մեկն է։ Իհարկե մենք հույս ունենք նաեւ Եվրամիության հետ խորացնել մեր տնտեսական հարաբերությունները, առևտրային հարաբերությունները, որովհետեւ կարծում եմ, որ քաղաքական երկխոսությունը ավելի էֆեկտիվ եւ շոշափելի է դառնում, երբ ուղեկցվում է կոնկրետ տնտեսական արդյունքներով։